Միացյալ Նահանգների 45 միլիոն դոլար կհատկացնի Հայաստանին և 2 միլիոն դոլար Արցախին Կոնգրեսի ներկայացուցիչների պալատն ընդունել է օրինագիծը, որը պահանջում է ոչ պակաս քան 45 միլիոն դոլար Հայաստանի և 2 միլիոն դոլար Արցախում մարդասիրական ականաձերծման համար։ Հայաստանի կառավարության առջև մեկնարկել է Արցախից բռնի տեղահանված բնակիչների ակցիան կապված Արցախի հրամորթ և այլ բնակավայրերի հանդեպ ադրբեջանական զինված ուժերի կուտակումների և գրակոցների հետ։ Ցուցարարներից մեկը բացատրել է, որ դիմում են Հայաստանի կառավարությանը Արցախի խաղաղ բնակչությանը պաշտպանելու համար։ Ռուսաստանի Սարատով և Նիժնի Նովգորոդ քաղաքներում մեծացել է առաջին անհրաժեշտության ապրանքների պահանջարկը, շաքարավազի և ացահատիկի դարակները խանութներում դատարկ են, ինչպես երևում է հինգշաբթի նկարահանված տեսանյութից։ Ռուսաստանի այլ քաղաքներում ևս ապրանքների պակաս կա։ Քաղաքային իշխանությունները հայտնել են, որ պաշարները կան և իրավիճակը խուճապային գնումների հետևանք է։ Մեծ Բրիտանիայի պաշտպանության նախարարությունը հայտարարել է, որ ռուսական ուժերը շարունակում են սահմանափակ առաջընթացը Կիևի ուղղությամբ, սակայն կարող են առաջիկա օրերին Ուկրաինայի մայրաքաղաքի նկատմամբ նոր հարձակում նախապատրաստել։ Կիևում անպամացության ցրվելուց հետո արված արբանյակային նոր լուսանկարները ցույց են տալիս, որ ռուսական զորքերի մեծ շարասյան մեջ ընդգրկված ռազմական տեխնիկան վերադիրքավորվել է Լուբյանկայի մոտ անտառներում և կանաչապատ տարածքներում և այլ ուղղություններով։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը հայտնել է Միացյալ Նահանգների վճռականությունը շարունակելու աջակցել Ուկրաինային ռուսական ագրեսիայի դեմ պայքարում և ընդգծել, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը երբեք չի հաղթի այս երկրում։ Եվրոպայի խաղաղության հիմնադրամը կկրկնապատկի Եվրամիության ռազմական օգնությունն Ուկրաինային այդ նպատակի համար հատկացնելով ևս 500 միլիոն եվրո։ Թուրքիայի և Ադրբեջանի ղեկավարներ Ռեջեփ Թայիփ Էրդողանի և Իլհամ Ալիևի հանդիպումը տևել է 3.5 ժամ, հայտնել են թուրքական լրատվամիջոցները, քննարկվել են Ռուսաստանի և Ուկրաինայի միջև ռազմական գործողությունները, տարածաշրջանային, ինչպես նաև երկկողմ հարաբերությունների նարնջվող հարցեր։